Միջոցառման սկզբում քաղաքապետ Սամվել Բալասանյանը ողջ ունեց ներկաներին, այնուհետ ելույթներով հանդես եկան կազմակերպիչ կառույցների սաները, ներկայացվեցին շահառուների ձեռքի աշխատանքները։ Միջոցառումը Գյումրիում հաշմանդամության խնդիրներով զբաղվող բոլոր կազմակերպությունների համատեղ նախաձեռնությունն է։ Այդ համագործակցությունը նախատեսվում է շարունակել հիմնելով ցանց, որպեսզի հնարավոր լինի հաշմանդամություն ունեցող անձանց և նրանց ընտանիքներին առավել համապարփակ և ուղղորդված ծառայություններ մատուցել։ Եթե վերցնենք Գյումրիի մակարդակում, ապա մեր փողոցների վիճակը բոլորս տեղյակ ենք։ Նոր կառուցվող շենքերը շատ ավելի լավ կլինի, որ հենց կառուցման պայից սկսած հարմարեցված լինի, եւ ոչ թե կառուցենք, վերջացնենք, հետո նոր փորձենք հարմարեցնել, որը ավելի շատ ծախսատար է։ Այսինքն, երբ նախագծվում է, մենք հենց այդ պահին պետք է սկսենք աշխատանքը, ոչ թե թողնենք վերջանա, հետո նոր հիշենք, որ այս շենքը նույնպես պետք է մաչել լինի խնդիր ունեցող մարդու համար։ Հատուկ պայմաններ է պետք, որպեսզի նրանք կարողանան անցնել մայթերը, արտագներ է պետք ցարքել հատուկ, նաև տրանսպորտի հետ կապված պետք է ունենանք համապատասխան տրանսպորտ, որպեսզի նրանք կարողանան տեղափոխվել։ Իհարկե, սա ճիշտն ասած Գյումրի քաղաքի համար պետք է հատուկ ծրագիր մշակվի, որպեսզի կարողանանք որոշ փոփոխություններ կատարել կոնե կենտրոնում։ Քրիստինե Կիրակոսյանը Ոսկե հասկ գյուղից է, մասնակիտությամբ համակարգչային օպերատոր է, հիմա ձեռագործություն է սովորում, նպատակ ունի խորացնել անգլերեն լեզվից ունեցած գիտելիքները, հաղթահարելով հոգեբանական և տրանսպորտային բոլոր դժվարությունները, մասնագիտություն է ձեռք բերել և մեծ ցանկություն ունի աշխատելու։ Կուզենայի հենց իմ կոնկրետ մասնագիտությամբ աշխատել, բայց չկա այդ ճանապարհը, որ ես կարողանամ, ասենք, աշխատեմ։ Մենք ունենք խնդիր ֆիզիկական, ոչ մտավոր, ասենք, մենք կարող ենք, պետք չի նայել, այսպես ասենք, մատերի արանքով մեզ։ Համաձայն ՄԱԿ-ի տվյալների երկրագնդի բնակչության մոտ 15% տարբեր հաշմանդամություն ունեցողներն են, ովքեր յուրաքանչյուր օր իրենց գործնական ընթացքում բախվում են զգալի դժվարությունների։ Հաշմանդամություն ունեցող մարդիկ ստիպված են հեռու մնալ հասարակական կյանքի տարբեր ոլորտներում գործնություն ծավալելուց և ներկայանալի լինելուց անմատչելի պայմանների պատճառով։ Մենք ունենք կրթության, զբաղվածության, միջավայրի մատչելիության խնդիրներ, սակայն եթե հաշմանդամություն ունեցող մարդու համար ստեղծվի հնարավորություններ, ապա նրանք կարող են անել ամեն ինչ, և կարող են ստանալ կրթություն, և կարող են աշխատել։ Բազմաթիվ ծրագրեր ենք իրականացնում հաշմանդամների զբաղվածության ապահովման համար, այդ թվում մասնագիտական ուսուցում այն հաշմանդամները, ովքեր ունեն մասնագիտական որակավորումների հմտությունների ավելացման կարիք, ուրեմն անցկացնում ենք մասնագիտական ուսուցման դասընթացներ, և դասընթացներից հետո փորձում ենք նրանց տեղավորել աշխատանքի։ Նաև հաշմանդամների համար հիմա իրականացվում է գործատուների մոտ աշխատավարձի փոխհատուցման ծրագիրը։ Ավստրական կենտրոն է ստեղծվում մոտ երևի 100 երեխայի համար, որը հնարավորություն կտա, մենք հանդիպեցինք իրենց ղեկավարների հետ, Ավստրիայից եկած, և այդ ծրագիրը շատ կարևոր է, որոշ աշխատատեղեր այնտեղ ստեղծվելու։ Իսկ ընդհանուր, ճիշտ ասած, դա քաղաքական ու պետական մակարդակով պետք է բյուջեի միջոցների հաշվին հնարավոր լինի նման ծրագրեր իրականացնել, որտեղ քաղաքի բյուջեն այդպիսի հնարավորություններ չունի, որ ասենք աշխատատեղեր ստեղծի։ Իսկ եթե աշխատատեղ ստեղծենք, անպայման ի նկատի կունենանք նաև հաշմանդամների այն խավին, որը հնարավորություն կունենա, ասենք, ինչ որ գործառույթ իրականացնել։ Ցայգ, Հեռուստաընկերություն, ազդարար։